Ողջույն ձեզ հայրտիկ։ Այսօր այս հաղորդման մեջ մենք ձեր գիտության, հասարակության առջև առաջին անգամ բացահայտենք մի առեղծված կապված խորանի նշանակության, նրա ծագումնաբանության և խորանի առնչության էության գերաստվածության հետ։ Հավատացնում ենք ձեզ, որ անգամ ակնառու գիտնականների հոգևոր բարձրաստիճան հայրեր այս խորությամբ այս ամենը չգիտեն։ Ուրարտական մի շարք շինություններ կրում են իրենց նշանակություն ներկայացնող արձանագրություններ։ Այդպես կա Է մեկնաբանվում է տաճար, Է կուրա, նույնպես տաճար, Է գալ, իբր մեծ պալատ, Է արի, զորանոց, թերևս, Է մյուր, տաքստոս, նմարան և այլն։ Այս մեկնաբանությունները վիճարկվում են, սակայն տեսաբանները միաձայն, Է գաղափարագիրը, որը հանդես եկալիս նաև որպես ցուցիչ, մեկնաբանում են ու ընդունում տուն իմաստով։ Կամ մի արդյոք այս Է-ն հայոց Է էյություն աստվածության հետ։ Առաջին հայացքից թվում է, որ ոչ։ Առավելևս, որ այդ Է-ն համարվում է փոխառություն շումերական աղբյուրներից։ Բայց չշտապենք։ Բարեբախտաբար Է գաղափարագիրը, նույնպես որպես բացահայտիչ և տուն իմաստով հայտնվում է խեթական սեպագիր արձանագրություններում, ինչպես կա խեթերեն Է իր, Է նա ոսկորների տուն, իսկ առաջինը բնակարան, Է նան քարե տուն և Է խեշտա ոսկորների տուն արտահայտությունները։ Սրանք առնչվում են առաջավոր ասեղում համատարած միտի դիցական պատկերացման հետ, ըստ որի ոչին տիեզերական և անհատական բնակվում է, ապրում է քարում, ժայռերում, քարանձավներում, ծնվում է այդտեղից և հետո վերադառնում նորից քարի մեջ։ Դուք երևի կռահեցիք Սասնա փոքրների փակվելու իմաստը քարայրում և նրա խոստումը դուրս գալու այն ժամանակ, երբ աշխարհը քանդվի և մեկ էլ շինվի։ Դուք կարող եք նաև կռահել, թե ինչու փարավոնները թաղվում էին լեռներ խորտանշող բուրգերի մեջ։ Դու կարող եք նաև կռահել քարանձավների սրբավայր որպես օգտագործումը միջականության մեջ մասնավորապես քարակերտ եկեղեցիները։ Դուք նաև կարող եք կռահել, թե ինչու Քրիստոսը ծնվեց քարանձավում և փակվեց, թաղվեց քարանձավում, որտեղից հետո նա պիտի համբարձվեր երկինք։ Այս բոլորի հետ կապ ունի նաև հայերեն այր, քարայր, այր, այրում, այր, մարդ հասկացությունը, որը ենթատեքստով ունի ժայռի մեջ գտնվող ոգի, որից դուրս է գալիս և այդ ոգին հայտնվում է մարդու մեջ։ Արդեն խետական Է իր բնակարան հասկացություն իր մեջ պարունակում էր այր իմաստը, որովհետև նա խոսակցական լեզուն տալիս է պիր, պիրուաշ, պարնաշ անվանումները տուն իմաստով, և ամիջապես դուք տեսաք պարնաս անունը լեռ երկագակ լեռան, որի կատարին ապրում էր Ապոլոնը ըստ հունական դիցաբանության։ Այո, այդ բառերը նշանակում են արդեն ժայռ և ոչ պատահականորեն առնչվում են և նույն անունով ընդիվորական համատարած ամպրոպի մի աստվածության հետ, որը խեթական աղբյուրներում ներկայանում է որպես Պիրուա, սլավոնական նույն Պերունն է, բալտիկյան նույն Պերկունասն է, սլավոնական նույն Պիրինն է, որի անունով կոչված է բուլղարական այս սիգարետը, երևի չգիտեիք, և այս բոլորը, ասեցինք, առնչվում է ոգի լեռ հասկացության հետ։ Ինչ վերաբերվում է Է խեշտա ոսկորների տուն հասկացությանը, ապա այն ևս առնչվում է դիցական մի պատկերացման հետ և կապվում է ավելի ստույգ դիագիզման միջոցով թաղման արարողության հետ։ Ըստ խեթական և ընդհանրապես արիական ավանդույթների, հանգուցյալի դին կարգով տանում են դեպի սրբազան խարույկը, այրում նրա վրա, ոսկորները տեղադրում մի սափորի մեջ, սափորը տեղադրում հատուկ մի վրանի մեջ, որ արդեն ինքը խորհրդանշում էր լեռ, կատարում այդ վրանի առջև կիսակատարություններ, հետո այդ սափորը թաղում ժայռի մեջ, իսկ նրա բացակայության դեպքում հողում
վերջին պարագային արդեն գերեզմանի վրա կառուցելով քարե տուն, որ հենց կոչվում է Էհեշտա ոսկորների տուն, այսինքն այնա քարե տունը եւ Էհեշտա ոսկորների տունը նույն իմաստուն են առաջին պարագային դավոքին այնտեղ ապրում, աստվածային ոգին, երկրորդ պարագայում արդեն մարդու ոսկորներն են։ Ըստ նախնիած պատկերացման ոգինչի են ունում ժայռի մեջ, նա այնտեղից անցնելու էր անդրաշխարհ հատելով տիզերական ստորգետնյա ջրերը։ Այդ պատկերացումը համատարազին ինպես շումերական աղբյուրին խոսքում է Արալիի ջրանցքների մասին, ստորգետնյա դա կապված է Արխ մեր ասվածության հետ։ Եգիպտոսում պատկերացնում են, որ Ռա աստված արեկակնային իջնում է մի գիշեր Յարու անդրաշխարհային ծովը, երկնային ծովը, որ Յարուն և Ռան ինպես արիետ են կապված, և երևի կրայեցիք նաև Սիքս գետը, մուրացության գետը, որը կա դիսֆունական դիցաբանության մեջ, որի մասին ակնարկում է և Դանտեն իրաստվածային կատակերպության մեջ։ Այսպես մենք ունենք մի հասկացություն համատարած, տեսնում եք, և իրեն տարբերակներով, ոգի ժայռ, ժայռից ոգու անցումը անդրաշխարհ, և հետո այներից վերադարձը, և այդ անցումը կատարվում են մակույքով։ Այս բոլոր հասկացությունները հասել են մինչև մեր օրերը։ Նույնիսկ մեր թաղումների ժամանակ քահանա կամ հոգևոր հայրը եվրամիջապես թաղումից առաջ աղոտքի կարդում, դա գալիս է հնուց, որ ուղեկցեն հոգուն դեպի ամրաշխարհ։ Դագաղը, տապանը, իմաստավորում է նավ, այսինքն լողարը դեպի անդրաշխարհային ջրերի միջոցով դեպի այն աշխարհ։ Այս բոլոր հասկացությունները կապված են նաև մեր դիսական հասկացությունների հետ, ըստ ավանդույթների արևը Վան լճի հատակում է ամի գիշեր իջնում ու ամեն առավոտ բարձրանում, իսկ մնացյալը հայերը նույնպես ունեին ավանդույթ, ըստ որի տղամարդու ոգին վերադառնում է քարի մեջ և ընդունակ է նույնիսկ այդ վիճակից բեղմնավորելու կանանց, որտեղից քարակերտ ֆալոսների ավանդույթը, որոնք գտնվել են դաբարաններում, որոնք գտնվում են այգիներում, այդտեղից գերեզմանաքարերի ավանդույթը, դուք կրայցիք նաև գերեզմանատուն հասկացությունը, որտեղից է գալիս, կա նաև աստղատուն, որի մասին մենք կանրադառնան քիչ հետո, և լեռների պաշտամունքը, լեռների գագաթներին տաճարի կառուցելու այդ ավանդույթը, այս բոլորը ուրեմն ծնվում են մի ընդհանուր թեմայից, ոգի լեռ հասկացությամբ, և հասկանալի է, որ անպայման այսպիսի գաղափարները պետք է որ ծնվեին մի լեռնաշխարհում, այն էլ հրաբխային, որովհետև նախնյաց համար հրաբուխն ու կայծքարը պիտի որ թողնեին այն տպավորությունը, որ քարի մեջ կա ոգի, ինչպես մինչև այսօր մենք օգտագործում ենք, քարի մեջ արյուն կա, արյուն կա։ Լավ, շատ բարի, մենք հայտնաբերեցինք տուն հասկացողությունը, մի քիչ ավելի խորական ու արտական արձանագրություններում կամ մեկնաբանությունները ասում, ոգու տան հասկացողություն իրար հետ, և այդ ամբողջ ավանդույթը, որ ասել է նաև մեզ մինչև մեր օրերը, բայց ինչ կապ խորանի և էության միջև։